Տղան իր նման, լեռ ու ձորերով ակոսված լման, ասես կնճռապատ ճակատ է խոկում, որ միտք է անում, բարձրաձայն, թաքուն, ինչպես ճակատը հայոց քանքարի, հավերժ խնդրի շուրջ բարու ու չարի, խնդիր, որ հին է, երիցս ծեծված, բայց հայի համար իսպար չլուծված։ Լեռնաշխարհն է դա իմ ժողովրդի, եւ ոչ թե թուրքի եւ կամել քրդի, նա ինքնատիպ է այնքան ինքնատես, իր հին կիսավեր կոթողների պես, չամոքած վերքի ու խոցերը վրան, հանց հրաբխի, սառած խառնարան, որ արդքան շատ է տաճված այս հողում ու գետին այստեղ հաճախ է լողում։ Ծնում աղետներ ծանր բնական, ողջակես հողում իմ բիբլիական, որը պարված ողորտյան բուժով թվում է լեցուն գոթով ու բուժով, ինչպես էջերը իր հին պատմության։ Պատմությունը այդ շատ հին ու ծեր, արկղն են ցալի, պեղով գիտուններ, վիճաբանում են քնում խնամքով, թե երբ եւ ինչպես, ում վերին կամքով, ծնվեց երկիրն այդ իբրև առեղծված, օտայից խեղված, մնաց չեղծված, Աստված ասում է շնորհ է արել, հրաշք դրախտ այնտեղ արարել։ Ասում են նաև քարե հողային, բնորան է համայն մարդկության, քանզի կատարին Արարատ լեռան հանգրվանել է տապան նոյան, սակայն մոռազգոտ մանկությունն իդեմ, ապերախտ եղավ մեր հողյանդեմ, չխոշեց նրան, չաչարել, լրկել, եղերնի պահի մոռնալ լքել, բայց նա վեհանից նման միսեք լեռան, վեց հոգիների միշտ էմարան, տեսել է վշտեր բազում անհամար, ապաշխարել է մեղքերի համար, քարից կերտել է վիշապ ու խաչքար, կառուցել ամրոց, քաղաքներ, տաճար, այնպես պատմության թողու բոհի մեջ արարել է նա, մաքարել անվերջ։ Հան ունեցել է պետականություն, քաղաքակրթություն հարուստ եւ ուրույն, որ ստեղծել է մինչև Քրիստոս եւ բարվածված է նաեւ հեթանոս, հայ հեթանոս դասական, կարծես քրիստոնյար իրական, խաղաղասեր էր, բարի դրացի, աչքը չէր տնտում ուրիշի հացի, եւ արքաները նրա իմաստուն, ու ժողովուրդը համբերով տոկուն, ուրիշի հողին չեն տիրել երբեք, չէ ոչնչացրել երբեք բարուբերք, քաղաքներ, շեներ չեն մատնել թերի, ժողովուրդներին չեն քաշել սերի, թեկուզ ուրիշից հաճախ են տուժել, ուրիշի տունը երբեք չեն խուժել։ Ամենաբարձրալի կարծես կմայքով հան ապրել է միշտ հոգևոր կյանքով, պետականությամբ թե առանց դրա չի մեռել հոգու, թրթիռը նրա, ասես թե մի ուժ, զոր, մոգական, անտեսանելի մղել է նրան, մինչ հասակակից շատ ժողովուրդներ, չկան այլևս եւ վաղուց ի վեր, մշակույթն է սոսկ հանգչում գրքերում, թանգարանային ցուցափղկերում։ 600 տարի առանց պետության, շղթաների մեջ վեց տգնության, ապրել է հայը հույսով, հավատով, բավարարվել է լավով ու վատով, բայց ոչ թուրքի կյանքով անազատ, ու շղթարկապ երկիրն հարազատ, երազել տեսնել ինքնիշխան, անկախ, ոտքի է ելել, ընդվզել հաճախ, ընդդեմ պարսիկի, թուրքի անորեն, պարտվել է, սակայն ելել է նորեն, կարատ մնալով ազնի դրկիցի եւ բարեկամի ու դաշնակիցի։ Տերությունները հին Եվրոպայի չհրաշայել էին երազահայ, իրենց խաղերում զերտ մանրատերան, ու մատեմատին չեն տվել անգամ, երբ հրամանով Կարմիր Սուլթանի ուսույսային շեղբով կեր յաթաղանի հայտունն է դարձել այրունի համար։ Ջնջեցին իսպար, վայրի ցեղերն այն, հետքերը հայոց պետականության, այն ժամանակից 900 տարի հարևանը այդ չար ու անբարի տնօրինում է հայրենիքում մեր, հայն դարձնելով անտուն, տնաբեր, հափշտակել է նա բերք ու բարիք, բերել պատուհաս, եսով, երջարիք, նա էլ գորգայլի անարկ թաթովի, իրականացրեց նախկարի գոտի, հայ ժողովրդի անզուսպ կենոցի, դառնում զարգացած ու քաղաքագիր, վերջ տալ ուզելով ընդմիշտ մեր դատին, բայց իբրև խարան նրա ճակատին, հավեր դրոշված մագնիշ ու նշան, գրված է զավթիճ ու ցեղասպան, ինչու, ասացեք այդ անմարդկային, ցեղերը պիտի Հայաստան գային, դառնային հայի դահիճ դրացին, այլու խառնեին նրա սուրբացին։ Կտրականապես այսօրվա Թուրքիան ժխտում է փաստը ցեղասպանության եւ պնդում է, թե հայն է խառնակիչ, նա է մարդասպան ու ահաբեկիչ, Ապօրինաբար ուզեցել է նա Թուրքի հայրենի հողին տիրանալ, որ տունն է իբր նրա դարավոր, մենք օտարամուտ, անտուր մի եկվոր, դեռ վերքում են սուրբ նասարտարոց, քաղաքակրթության հետքերը հայոց, հետքերը մեզ պես անմերդ իրավոր։ Հայն ունեցել է, ունի ամեն օր, այստեղ Սփյուռքում աշխարհասփյուռ, մի հարց իր համար, միշտ էր հրատապ, բռնազավթված, խլված, հայաթափ իր հայրենիքի հարցը վեր քառած, որ ճանաչված է իբրև հայոց դատ։ Արդեն ասել ենք ծնունդ առավային, կորստյան պահին պետականության, թեև պետության վերականգնումն էլ չի կարողացել այդ դատը լուծել։ Ու մնացել է խնդիրն արևոր, առանց դատարան, առանց դատավոր, Մեղադրյանը միշտ իրավացի, առանց խնդրի ու առանց հարցի, ու երկար դարեր են անցել, մինչև որ հարցն է միջազգանացել, եւ այդ օրից են մեկ դար եւ քառորդ մնացել է աշխարհն անհաղորդ, հայ դատին կամ երես պաշտորեն, դատապարտել է վիճակն անորել, խոսքոր սնամեջ, բայց անպատվորդ։
Ցեղասպանվածին մեր կանոթի, խապել են խիղճ առանց ամոթի, թեթև դիպչելով թուրքերի կաշվին, գործարք են գործել հայ դատի հաշվին։ Ագնասել են ցավը հնացած, խորացրել են շատ խնդիրը հայոց, լայնվել նաև իմիջայլոց, Արցախը խլած, ձեռքով անիծած։ Արծվանիստ երկիր, Սիգապանց Արցախ, դու հայոց դատի արթուն ժամապահ, դու հավերժ ըմբոստ ու խոժորադեմ, չհամակերպված մեր բախտին դժխեմ, մեր ազատության դրոշակակիր, մեր ծարավ հոգու փրկարար ջրկիր, մեզանից ծարավ պաշարված գերի, անարդար ձերքով բոլոր դարերի, նետեցիր խիզախ մարտահարավեր, անտեսելով սով, տարապանք, ցավեր, ճակատագրին կարծես թե անպարտ, ու զավակներդ աննկուն, հպարտ, գերադասեցիր կտրուկ, անվարան, սոսքաղցրությունը իմացյալ մավան, Արցախ, դու բեկոր երկրի մայրական, այնքան Հայաստան, այնքան հայկական, դու նույն ճակատն ես, ընճրոտ, խոքուն, բայց չես գոհացնում խոերով թաքուն, և չես ցանկանում տեսնել չլուծված, հայոց խնդիրը երիցս ծեծված, դու ֆիդայի ես անգիշեր անքուն։ Չկա Հայաստան առանց Արցախի, առանց կասկածի և առանց վախի, միևնույն սիրտն է անմեջ բաբախում, հայոց քարակով կրծքավանդակում, թեև կիսված է կուրծքը երկուսի, բայց չկա ոչ հույս, ոչ հող մեկուսի։ Սիրտ այդ ամեր, թեկուս հավախոց, հանց հավեն շաշար, անդադար մղոց, ապիշն է հայոց նույն երակներում, մխում շարունակ ու կյանք է բերում, հայի կրակահավիցյան ու հար, որ պոքում է նա, աղում գոցավար։ Ու թե երբևէ մի տեղ եղել, որ այդ կրակը երբեք չի մարել, ապա Արցախն եղել անպատիր, մերակախության անվաղ ճահարկիր, պատճառը, որ շատ վերջ է որպոքում։ Փնտրեցեք անշուշտ, պատմության խորքում, բայց գիտեցեք, որ նա էր միշտ անդավաճան, մեր անկախության գործում միշտ անվախճան, նույնիսկ ծարագույն վտանգի գրքում։ Ինչու է բախտը այդպես խաթարում, ընթացքը կյանքի, այս անմեղ ազգի, որն իր ուղեղով և ուժով բասկի, արարել է սոսկ բարին անարատ, և ինչու այդպես անխոնջ ու առատ, արհավիրքները կարծես թե մեն-մին չոքում են նրա հյուրընկած շեմին։ Ժողովուրդ, քո պատմության բոլոր դարերի աննով երդվեցնում եմ սերունդերի, չներել թուրքին, անգամ եթե մի օր նրան տեսնես անկյալի վիճակում, այո, ներում են թշնամուն, բայց ոչ իր կեցիսպանիչին, ոչ նրան, որ մի օր փորձեց գոյության գրքից սրբել քո անունը, Գարեգին Նժդե։ 1918 թվական։ Առաջին աշխարհամարտի ավարտից հետո հաղթած եւ պարտված կողմերը բանակցությունների միջոցով իրենց խնդիրներն էին լուծում։ Իսկ պատերազմի հրեշավոր ոճրագործը աշխարհում առաջին ցեղասպանություն իրականացրած Թուրքիան անպատիժ էր։ 1919 թվականի հունվարին Ստամբուլում սկսվեց Անտանտի կողմից կազմակերպված դատավարությունը երիտ-թուրքերի կառավարության դեմ։ Առաջին անգամ հնչեցին մի ողջ ազգ տեղահանելու եւ բնաջնջելու վերաբերյալ մեղադրանքները։ Աննախադեպ ոճրագործության գլխավոր մեղավորներն ու կազմակերպիչները դատավարությանը ներկա չէին, բարեհաջող ճողոպրել էին։ Արնախում կենդանիների դատավարությունը ձգձգվեց մի քանի ամիս։ Ի վերջո 1919 թվականի ապրիլի 12-ին գլխավոր դատախազը հրապարակեց մեղադրական եզրակացությունը։ Հիմք ընդունելով անառարկելի փաստերը դատարանն ապացուցված համարեց ներկայացված բոլոր մեղադրանքները եւ հեռակա մահվան դատապարտեց երիտ-թուրք պարագլուխներ Էնվերին, Թալիաթին, Ջեմալին, դոկտոր Նազմին եւ մյուսներին։ Բայց ով էր իրականացնելու այդ դատավճիռը, երբ Արնախում հանցագործները ազատ էին, ապահով եւ վայելքների մեջ ապրում էին Բերլինում, շրջագայում Եվրոպայում եւ Ռուսաստանում։ Այս ձևական դատավարության մեղադրական որոշումներն այնքան ժամանակ մնացին թղթի վրա, մինչև որ մարդասպաններին գտան հայ վրիժառուների գնդակները։ Հին հունական վրեժի աստվածուհու Նեմեսիսի անունը ստացավ օպերացիան, Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպան Արմեն Գարոյի գլխավորությամբ։ Գործողության օպերատիվ ղեկավարությունն ու նյութական ապահովումը հանձնարարվեց Շահան Նաթալիին եւ Գրիգոր Մերջանովին։ Գործողության կատարման որոշումը կայացվել է 1919 թվականին Երևանում, Հայ հեղափոխական դաշնակցության 9-րդ ընդհանուր ժողովում։ Մասնավորապես որոշում է ընդունվել ի կատարածել Միություն եւ Առաջադիմություն կուսակցության երիտ-թուրք պարագլուխների դատավճիռը։ Նշվել է ցեղասպանության հանցագործների 650 անուն, որոնցից առանձնացվել են 41 գլխավոր հանցագործները։ Նրանց հայտնաբերելու գործը ղեկավարելու էր Հրաչ Փափազյանը, ով որպես թուրք ուսանող կարողացել էր թափանցել երիտ-թուրք վտարանդիական բարձր շրջաններ։
Օպերացիայի ընթացքում հայ վրիժառուների համար թիրախ դարձան նաև մուսաֆաթական Ադրբեջանի այն պաշտոնյաները, որոնք կազմակերպել եւ իրականացրել էին Բաքվի, Ելիզավետպոլի, Շուշիի, Նուխիի, Շամախի հայության ջարդերը։ Նեմեսիս գործողությունը նախապատրաստվել է մանրամասնորեն։ Սողոմոն Թեհլերյան, Երզնկայի մերձակա Բագարիչ գյուղից 1914 թվականին 18-ամյա երիտասարդը մեկնում է Թիֆլիս եւ կամավորական գունդ մտնում։ Զորավար Անդրանիկի գնդում 1914-ից 15 թվականներին մասնակցել է Արևմտահայաստանում մղված կռիվներին, հասել մինչև Վան, տեսել հայության սպանդի պատկերները։ 1916-ին վերադառնում է ծննդավայր եւ իմանում, որ իրենց գերդաստանի 85 անդամներն էլ Արնախում գազանների զոհն են դարձել։ Փրկվել է միայն Սողոմոնի մեծ եղբոր, Միսակի 12-ամյա աղջիկը։ Նահատակված հարազատների, հատկապես մոր պատկերը Սողոմոնը հաճախ էր տեսնում, քնած թե արթմնի։ 1920 թվական 19 հունիսի, Թիֆլիս։ Արամ Երկանյանը գնդակահարեց Ադրբեջանի նախկին վարչապետ Ֆաթալի խան Խոյսկուն եւ Ադրբեջանական Հանրապետության խորհրդարանի խոսնակի օգնական Հասան Բեկ Ագայևին, Շուշիի հայերի ու Բաքվի հայերի ջարդի հիմնական կազմակերպչին։ 1921 18 հուլիսի, Կոստանդնոպոլիս։ Միսակ Թորլակյանը գնդակահարեց Ադրբեջանի ներքին գործերի նախկին նախարար Բեհբուդ Ջիվանշիր խանին։ 1921 թվական 5 դեկտեմբերի, Հռոմ։ Արշավիր Շիրակյանը գնդակահարեց Օսմանյան կայսրության երբեմնի մեծ վեզիր Սաիդ Հալիմին։ 1922 թվական 17 ապրիլի, Բերլին։ Արշավիր Շիրակյանն ու Արամ Երկանյանը վերացրին Տրապիզոնի նահանգի նախկին նահանգապետ Ջեմալ Ազմիին։ Ճղճիմ Ստահակը հրամայել էր Տրապիզոնում 15000 հայ երեխայի ծովում խեղդել։ Հայ վրիժառուների խմբերը յուրաքանչյուրում 3-ից 5 մարդ հետապնդելու էին կոնկրետ հանցագործին եւ հարմար պահին դատավճիռ կատարեին ածելու։ Հարկ է նշել, որ Նեմեսիս գործողության ժամանակ չտուժեց եւ ոչ մի պատահական մարդ։ 1922 17 ապրիլի, Բերլին։ Արշավիր Շիրակյանն ու Արամ Երկանյանը վերացրին հայերի ցեղասպանության գլխավոր հանցագործներից Բեհաեդդին Շաքիրին։ 1922 թվական 22 հուլիսի, Թիֆլիս։ Պետրոս Տեր-Պողոսյանը եւ Արտաշես Գևորգյանը գնդակահարեցին Թուրքիայի ռազմածովային ուժերի նախկին նախարար Ջեմալին, որին դաժանության համար մսագործ էին անվանում։ Այդ գործընթացին մասնակցել են նաև Ստեփան Ծաղիկյանը եւ Զարեհ Մելիք Շահնազարյանցը։ Մեհմեդ Թալիատ Փաշա, երիտուրքական հեղափոխությունից հետո ներքին գործերի մինիստր, 1916 թվականից մեծ վեզիր։ Թալիատը արևմտահայության տեղահանության եւ Թուրքիայի հայ բնակչության բնաջնջման գլխավոր կազմակերպիչն էր։ 1921 15 մարտի, Գերմանիա, Բերլին։ Սողոմոն Թեհլերյանը գնդակահարեց Օսմանյան կայսրության մեծ վեզիր, հայոց ցեղասպանության գլխավոր կազմակերպիչ Թալիաթին։ Թեհլերյանը հիշում է. Մոտենում էինք իրար, նա գալիս էր ճեմելու ձևով, ձեռնափայտը ամպույտ ճոճելով։ Մի կարճ տարածություն մնացած զարմանալի անդորություն համակեց էությունս։ Հավասարվելու վրա Թալիաթը շեշտակի նայեց ինձ, աչքերի մեջ առկայծեց մահվան սարսուռը։ Վերջին քայլը բեկվեց, մի քիչ թեքվեց, որ խուսափի, բայց զենքը դուրս քաշելս ու ճակատին պարպելս մեկ եղավ։ 1921 թվականի հունիսին Բերլինում կայացավ Սողոմոն Թեհլերյանի դատավարությունը։ Դատարանն արդարացրեց նրան։ Ես մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։ Դատարանն անխոս ընդունեց հայորդու հայտարարությունը։ Նեմեսիսը հստակ մանրազնին մշակված գործողություն էր, որը ժամանակի ընթացքում արդարացի վրեժխնդրության նպատակով արդյունավետ իրականացվեց հայ վրիժառուների կողմից։ Ստեղծվել էր նաև հատուկ հանձնախումբ, որը պետք է հայտնաբերեր փախստական դարձած եւ աշխարհի տարբեր անկյուններում ծտված եղանագործ։ Թեհլերյանը Թալիաթին փնտրել է մի շագերգերում եւ վերջապես սպանել նրան 1921 թվականի մարտի 15-ին։ 1921 թվականի հունիսին Թեհլերյանի դատավորությունը վերածվել է ցեղասպանության կազմակերպիչների, հայ ժողովրդի դահիճների դատի։ Բարի լույս, Սողոմոն։ Ինչպես տեսնում ես, մենք նորից եկել ենք այցելության։ Մենք քեզ չենք խանգարի, չենք խառնվի քո առօրյա գործերին։ Հերվից հերու աննկատ կհետևենք քեզ, մինչև հասկանանք, թե ով ես դու։ Մենք գիտենք քո կյանքի բոլոր մանրամասները։ Ծնվել ես 1896-ի ապրիլի 2-ին,
դրանաղյաց Ավանի ներքին Բագարիչ գյուղում։ Ճանաչում են քո հորը, Խաչատուրին։ Գիտենք նաև քո մորը, Կատրճան Տեր Հարությունի աննման աղջկան, Հնազանդին։ Քո եղբայրներին, Միսակ, Սեդրակ ու Ավետիս։ Եվ քո ամբողջ գերդաստանը թվով 85 հոգի, որոնցից միայն 3-ը ողջ մնացին։ Թող բացվի այսօրը եւ բարին էլ հետը 1921 թվական մարտի 14 Բերլին Հանդերբերգ փողոց վաղ առավոտ աջ կողմում 9 սենյականոց բնակարանում իր կնոջ հետ ապրում է Թալիաթ Փաշան, որ թաքնվել է Ալի Սալիհ Բեյ անունով։ Ցախ կողմում մեկ սենյակի մեջ բնակվում է մի հայ երիտասարդ, որ չի փոխել իր անունն ու ազգանունը՝ Սողոմոն Թեյլերյան։ Բայց եւ այնպես, ով ես դու։ Բարի լույս, Սողոմոն։ Տեղցանիկը 2 օր է չի երգում։ Ջուրը փոխել ես։ Կերտվել ես։ Ուրեմն շատ է կուշտ։ Կուշտ լինելուց էլ չեն երգում։ Տխրում է Փաշա, ընկեր է ուզում։ Դու ինչու ես տխուր։ Դու էլ ես ընկեր ուզում։ Հապա ես ով եմ։ Ես կուշտ չեմ Փաշա, տեսնում եմ ամեն ինչ։ Դու քեզ չես զգում ինչպես քո տանը։ Միշտ կոշիկներով, միշտ կոստյումով, փողկապով, միշտ կազմ ու պատրաստ։ Կարծում ես չեմ հասկանում։ Ինչի՞ս են պետք այս 9 հսկա սենյակները, եթե դու միշտ նույն տեղում ես, նույն բազմոցին ու նույն դիրքում։ Հագիր մաշիկներդ, խնդրում եմ, հագիր։ 9 սենյակ։ Ինչ 9 սենյակ։ Զզվելի բան է այս գրիպը։ Մի տեսակ նվաստացնում է, ստորացնում։ Տես դեղերի ժամը չանցնի։ Հավերը ճաշից առաջ, կաթիլները կես ժամ հետո։ Ով էր այդ բժիշկը։ Ինչ էր ասում քեզ միջանցքում։ Թոքերումս վտանգավոր բան չկա։ Ասա։ Հապա ինչու էր այդքան երկար քննում։ Գերմանացի էր, գերմանացի, զտարյուն գերմանացի։ Միթե դեմքից չէր երևում, հաստատ գերմանացի էր։ Դու վախենում ես Փաշա։ Ինչ։ Դու վախենում ես։ Ումից, ինչից։ Ոչ, վախենում ես։ Երդվում եմ, վախենում ես։ Անիծյալ լինես, որ իմ գաղտնիքը բացեցիր։ Ու ոչ միայն քեզ, այլև ինձ համար։ Քեթդ մի կախիր, կին, գլուխդ միշտ բարձր, շուտով տաք հորեր կգան, թրջումները կչվեն տուն, այ ես եմ ասում, քո ամուսինը։ Օգնական եղիր, Աստված, ուշ տուր ինձ, որ ձեռքս չդողա, սովորեցրու մինչև վերջատել, ատելությունն իմ միակ հավատը դարձրու, և իրավունք տուր ինձ, իրավունք, որ մի մարդ կարողանա մեկ ուրիշ մարդու դատավրտ ճիրն արձակել։ Ես դա քո անունից եմ անելու, մենակ չթողնես ինձ, վերջին պահեն չլքես ինձ, ինչպես միշտ ես արել, ինչպես բոլորին։ Թալիաթ, ես եմ, Սողոմոնը։ Բերլին, 1921 թվական, մարտի 15, Շարլոտենբերգ, փողոց Հանդենբուրգ, 11:05 Երբ բանտ են բերել մի հայ թարգմանչի, նա իր հետ քաղցրեղեն է բերել, Թեհրերյան կոչեցյալի համար։ Պատկերացնում եք քաղցրեղեն, ոչ ավել, ոչ պակաս։ Դատարանի գաղտնի խորհրդական շուտցն առարկել է, թե ինչպես կարելի է մարդասպանին քաղցրեղեն տալ։ Իսկ թարգմանիչը բացականչել է. Ինչ մարդասպան, նամաս համար մի մեծ մարդ է։ Գիտեք որն է զարմանալին, երևի այդ մարդասպանն իրոք քաղցրեղել է սիրում։ Այս սա չեմ կարողանում հասկանալ։ Ասում են, նա ժողովրդի վրեժն է ուզել, միևնույն է մարդասպան է, որովհետև այս աշխարհում չկա մի այդպիսի գաղափար, հանուն որի կարող ես մարդ սպանել։ Սպանությունը վարկաբեկում են նախ եւ առաջ հենց այդ գաղափարը։ Սա այլ քո գաղափարն է, ճիշտ է, եւ դրա համար մտադիր ես մահվան դատավճիռ պահանջել Թեհրերյանի նկատմամբ, այսինքն վարկաբեկում ես քո իսկ գաղափարը։
Իսկ դուք Պարոն Գորդոն, դուք ի՞նչն եք պաշտպանելու։ Ես երևի անձը, կոնկրետ մարդու, որ ունի հայացք, աչքերի գույն, ձայն եւ անկրկնելի ճակատագիր։ Ահա սրանք են դատելու քեզ, Սողոմոն, հիշիր ու ճանաչիր նրանց։ Նահանգային դատարանի նախագահ դոկտոր Լեմբերգ, որ չի ներում քեզ, քաղցրեղեն սիրելուդ համար։ Դատախազ Գոլնիկ, որ ամբողջ կյանքում մեղադրում է միայն եւ բոլորի մեջ հանցագործ տեսնում։ Դոկտոր Գորդոն, գաղտնի խորհրդական, դատապաշտպան, որին, ինչպես լսեցիր, քո անձը ամենից ավելի է հետաքրքրում։ Հիմա նրանք բոլորը մեզ հետ միասին դարձյալ նույն հարցն են տալու։ Ո՞վ ես դու։ Հաջողություն քեզ, Սողոմոն։ Ոտքի, դատարանն է գալիս։ Մեքենագործության ուսանող համարված Սողոմոն Թեհրելյանը ծնված 2 ապրիլի 1896 թվական, բագարիչ, թրքապատակ եւ հայ բողոքական, որ բնակվում է Շարլոտենբուրգ, Հանդենբերգ փողոց 37 Դիտմենի մոտ եւ 1921 թվականի մարտի 16-ից ի վեր գտնվում է բանտում։ Մեղադրվում է 1921 թվականի մարտի 15-ին Շարլոտենբուրգի մեջ թուրքական նախկին մեծ եպարքոս Թալիաթ Փաշային դիտումնավոր եւ կանխամտածված սպանելու համար, որ ճարագործությունը նկատի է առնվում ըստ պարժական օրենսգիր 211 հոդվածի, եթե այս մեղադրանքին այո կամ ոչ ասելով հարկադրված լինեք, ինչ պիտի պատասխանեք։ Ոչ, Խնդրում եմ հարցեք, թե ինչու իրեն հանցավոր չի համարում։ ինձ հանցավոր չեմ համարում, որովհետև խիղճս հանգիստ է։ Ինչու է ձեր խիղճը հանգիստ։ Մարդ եմ սպանել, բայց մարդը սպան չեմ։ Ասում եք ձեր խիղճը հանգիստ է, բայց հարց տվեք ինքներդ ձեզ։ Արդյոք ուզում եք Թալիաթ Փաշային սպանել։ Հարցը չեմ հասկանում, չէ որ ես նրան արդեն սպանել եմ։ Ուզում եմ ասել, նրա սպանելու ծրագիրն ունեիք։ Ոչ, Իսկ ինչպես իմացաք, որ Թալիաթ Փաշան Բեռլինում է ապրում։ պատահաբար, կենտրոնաբանական այգու մոտ մի թուրքենա խոսակցություն լսեցի։ Ինչ որ մեկին անվանեցին Փաշա։ Ես նայեցի ու տեսա, որ դա Թալիաթ Փաշան է։ Հետևեցի նրան։ Ինչպես գործեցիք սպանությունը։ Երբ Թալիաթ Փաշային տեսա, իր բնակարանի պատշգամբում, ողջերությամբ ցնցվեցի։ Այդ նա էր, սպանել էր մորս, եղբորս, հարազատներից եւ հազարավոր ազգակիցներից։ Տեսա, որ դուրս է գալիս։ Ադարջանակս վերցրի, վրա հասա ու կրակեցի։ Ես տեսակ, հետո խոսեցիք, թե ետևից կրակեցիք։ Ես չէի կարող ցուցանակից կրակել։ Ես նրա ունը տվեցի, նա նայեց ինձ եւ ես դեմ արդեն կրակեցի։ Իսկ ինչու կրակելուց առաջ գոչեցիք, ես եմ, Սողոմոնը։ Չգիտեմ, ակամա ստացվեց։ Երևի ձայներ ուժ էր տալիս ինձ։ Երևի ես ուզում էի իմանալ, թե ով է նա ինձ վերլուծողը։ Եվ ես այդ ժամանակ մենակ չէի։ Մայրս էր, Միսակը, Սեթրակը, Ավետիսը, իմ ամբողջ Գերդաստանը, մեր քաղաքը Երզնկան, եւ ուրիշ շատեր, որոնք հիմա չկան, բայց նրանք կանոն ունեին, պարոն դատավորներ, չէ որ նրանք կանոն ունեին, երբ ուզում էի, որ նրանք էլ լսեն ինձ, ես էլ չգիտեմ։ Ինչու սպանությունից հետո չփախաք։ Կարճան փախչելու հնարավորություն ունեիք։ Չէի ուզում, ես տերորիստ չեմ, ես ատում եմ տերորը, ես ուզում էի դատվել, որպեսզի ամբողջ աշխարհը իմանա ճշմարտությունը։ Ինչու ձեզ տերորիստ չեք համարում։ Ինչի հիման վրա։ Տերորիստը մինեւ խմբի կամք է կատարում։ Պարոն նախագահ, ես մի ամբողջ ժողովրդի։ Ինչ եք մտածում ձեր արածի մասին։ Սրտի գոհունակություն էի զգում։ Շատ մեծ գոհունակություն, թեկուզ այս խոսքերը ի վնաս լինեին ինձ։ Ջարդես հետո երբ եղաք Երզնկան։ 1916 թվականի վերջերին, ռուսների գրավումից քիչ հետո։ Բարեկամներից ում գտաք այդտեղ։ Ոչ ոքի, բոլորն սպանված էին։ Քրդերի մոտ գտնվեց միայն եղբորս 10 տարեկան աղջիկը։ 17 հոգուց միացել էր միայն նա։ Միայն նա։ Իսկ Գերդաստանի 85 հոգուց ընդամենը 3-ը։ Կցանկանայի ամբաստանից լսել մանրամասներ, թե ինչպես տեղայնեցան ջարդերը եւ թե իր ընտանիքի գլխով ինչեր են անցել։ Չեմ կարող, չեմ ուզում որ հիշեցնեն։ Ես եմ սպանել, ես։ Բայց ացանի համար շատ կարևոր է, որ այդ դեպքերը ձեր վերայից լսվեն, որովհետև դուք միակն եք, որ կարող եք տեղեկություն տալ։ Փորձեք տիրապետել ձեզ, ինչպես զոհվեցին ձեր հարազատները։ Երբ մեծ խմբերով մեջտեղ անեցին ու քարավաներով քշեցին, քաղաքից դուրս գալու առաջին օրից պահապան զինվորները մեզ կողոպտեցին, հետո կրակ բացեցին։ Ժանդամներից մեկը գրոջս քաշեց ու տարավ։ Մայս քեզ կորան, աչքերս կորանան։ Չեմ կարող, չեմ ուզում, հանգիստ թողեք ինձ։ Դուք երկրորդ անգամ եք սպանում իմ հարազատներին։
Ինձ հավատեցին։ Հետո տեսա, թե ինչպես եղբորս գլուխը կասնով ճեղքեցին։ Դուք ինչ արեցիք։ Գլխիս հավաս ստացա ու ընկա։ Որքան մնացի այդպես, չգիտեմ, գուցե մի 2 օր։ Երբ աչքերս բացեցի, շուրջը դիակներով լի տեսա, որովհետև ամբողջ քարավանը սպանված էր։ Սպանվածների մեջ ձեր ծնողներն էլ կային։ Մորս դիակը երես մի բար ընկած էր գետնին, իսկ եղբորս դիակը ընկած էր ինձ վրա։ Երբ ձեր մեջ արթնացավ Թայլաթի սպանելու գաղափարը։ Դեպքերից գրեթե 2 շաբաթ առաջ ես վատ էի զգում, ջարդերի պատկերները կրկին կուտակվում էին ուղեղիս մեջ։ Մորս դիակը տեսա, որ վեր կացավ կանգնեցի մարշավ եւ ասաց. Դու տեսար որ Թայլաթն այստեղ է եւ անտարբեր ես մնում։ Դու այլևս իմ զավակը չես։ Բայց ես մտածում էի, թե ինչպես կարելի է մարդ սպանել, բայց մի՞թե նա մարդ էր։ Պարոն դատավորներ, նախ այդ ապացուցեք, եթե ապացուցեք, ապա ես իրոք մարդը սպանեմ։ Օրենքը սահական արգելում է սպանել եւ չի ճանաչում ոչ մի բացառություն։ Ես այդ օրենքը չգիտեմ, չեմ ընդունում։ Ներս հրավիրեք Տիկին Դիտմենին։ Տիկին Դիտմենը միակ մարդն է մեր քաղաքում, որ ամենից շատ է շփվել ամբաստանելի հետ։ Քանի ամիս է ամբաստանելը ձեզ մոտ է ապրել։ 2 ամիս եւ 5 օր։ Ճիշտ է Սողոմոն։ Ինչ կասեք ամբաստանելի վարք ու բարքի մասին։ Շատ բարկեշտ ու համեստ տղա է Սողոմոնը։ Ես սպասուհի չնեմ եւ ինքս եմ կատարում տան գործերը։ Սակայն նա ամեն ինչ անում էր ինձ ծանրաբեռնելու համար։ Նույնիսկ չէր թողնում որ կոշիկներ սրտան։ Մարտի 15-ին առավոտյան որևէ անսովոր բան չեք նկատի ամբաստանելի վարքի մեջ։ Ամբաստանյալ? Երկրորդ անգամ եք այդ բառն ասում, պարոն նախագահ։ Չլինի կարծում եք, թե նա է սպանել այդ թուրքին։ Ես կարող եմ երդվել ավետարանի վրա։ Նա մրջինի վրա անգամ չի կարող կողել։ Սողոմոն, զգույշ եղիր, որդիս։ Քանի անգամ եմ ասել, որ իզուր ես տուն տեղ թողել, հեռացել հայրենիքից։ Ամեն մարդ պետք է իր հայրենիքում ապրի։ Ամբաստանի մոտ ատրճանակ տեսել եք։ Ինչ ատրճանակ։ Ես արդեն ասացի, չեմ որ իզուր չեմ չարչարվում։ Ազնիվ խոսք։ Իսկական մարդասպանը հիմա իր համար ազատման է գալիս։ Շտապեք պարոն նախագահ, խնդրում եմ, քանի ուշ չէ, գտեք նրան։ Խեղճ Սողոմոն, այսինչ օրն են գցել քեզ։ Շնորհակալություն Տիկին Դիտմեն, դուք ազատվեցիք։ Որպեսզի ամբաստանյալի արժանահավատության վրա որևէ ամենաթեթև տարակույս չծագի, պիտի խնդրեի, որ այժմ լավատեղյակ իրազեկ պարոն պրոֆեսոր դոկտոր Լեպսյուսը արձագանվի այն ժամանակվա թուրքական ոստիկանության եւ զինվորականության մասին։ Փաստերը չի կարելի սահմանափակել։ Հավատացնում եմ, որ Գերմանիայի պետական շահն էլ այդ պահանջում։ Միայն խնդրում եմ չընդհատել։ Ես առաջին անգամ եմ դատարանում եւ պետք է ասեմ, որ իմ ուրույն պատկերացում ունեմ արդարադատության մասին։ Հայերի մեծ մասն ապրում է Արևելյան Անատոլիայում, հայկական լեռնաշխարհի վրա, հայ ազգի հայրենիքում։ Անատոլիայի ամբողջ հայ բնակչությունը տեղահանվեց դեպի հյուսիս եւ միջագետ, անապատի արևելյան եզրը, Դերձոր։ Միայն 10% աքսորավայր հասավ, մնացածը սպանվեցին, իսկ մյուսները մեռան սովից եւ ուրասպառությունից։ Նրանց գունդ-գունդ առաջնորդում են դեպի անապատ եւ մորթում։ Թուրքերն ասում են, որ իրենց հավաքատեղիների գաղափարը որդեգրեցին անգլիացիներից, որոնք այդ օգտագործում են անգլո-բուրական պատերազմում։ Թուրքերն անգլիացիներից, գերմանացիները թուրքերից։ Եթե մենք ուզում ենք ստեղծել մեր մեծ գերմանական կայսրությունը, ապա պետք է դուրս մղենք եւ բնաջնջենք սլավոնական ժողովուրդներին, ռուսներին, ուկրաինացիներին, չեխերին, բուլղարներին, լեհերին, սլովակներին, բելարուսներին։ Այժմ մեր ժամանակներում այլևս ով է հիշում հայերի բնաջնջման մասին։ 1939 թվական օգոստոս Օբերզայցբուրգ։ Ցեղասպանության գործադրման եղանակները նման են պարոն Թելիրյանի պատմածներին։ Հակառակ դեպքում պետք է հարց առաջանալ, թե ինչպես կարելի է այդքան կարճ ժամանակահատվածում 1.5 միլիոն մարդ սպանել։ Դա հնարավոր է եղել ամենավայելակ միջոցների շնորհիվ, ինչպես ապացուցվեց Պորցո դատավարական արձանի կողմից։ Հարցաքննություններն այսպիսով ավարտվեցին։ Այժմ հանդես կգան մեղադրող եւ պաշտպանող կողմերը։ Խնդրեմ, պարոն Գոլնիկ։ Ներեցեք, պարոն նախագահ, թեև ըստ մեզ հատած արձանագրության հարցաքննություններն իրոք վերջացան, բայց մենք պահանջում ենք մի քանի հոգու եւս խոսք տալ։ Ճիշտ է, նրանք ելույթ չեն ունեցել այստեղ, սակայն գրավոր ու բանավոր հանդես են եկել այլ առիթներով, եւ այսօր էլ կարող են նույն բանն ասել, եթե ներկա լինեին։ Այնպես որ մենք չենք խախտում դատաքննության տրամաբանությունը։ Ազգությամբ ես թուրք եմ, մահմեդական։ Ավետարանի վրա երդվել չեմ կարող, իսկ Ղուրան, ինչպես ենթադրում եմ, ձեր դատարանում չկա։
Անունս չեմ ասի, չեմ ուզում, ես հատուկ հետաքրքրվել եմ և իմացել, որ վկան ունի այդպիսի իրավունքներ, և ես հիմա օգտվում եմ այդ իրավունքներից։ Այս դատը ուղղակի թե անուղղակի հասցեագրում է նաև իմ երկրին։ Իմ պարտքն է բողոքել հարձակումների դեմ և պաշտպանվել։ Այս կարգում կարծում եմ ամեն մարդ նույնպես կվարվեր։ Ես կարծում էի, թե մեր օրերում բացառվում է այդպիսի գազանություններ, որը խայտառակում է ամբողջ մարդկությանը։ Ես ուրախ եմ, պարոններ, որ իմ մեջ ուժ գտա այդ ասելու։ Ճիշտն ասած, ես էլ չէի սպասում։ Շնորհակալություն, թեև ես ոչ հայ եմ, ոչ էլ թուրք։ Շնորհակալություն։ Եթե կա մի ժողովուրդ, որ ավելի մեծ ծառայություն է մատուցում Թուրքիային, շնորհիվ իրենց պետական գործիչների և տաղանդավոր պաշտոնյաների, շնորհիվ նրանց մտավոր կարողությունների, ապա դա հայ ժողովուրդն է։ Ես զինվորական եմ, ճարտար լեզու չունեմ։ Ես ներողություն եմ խնդրում, եթե շատ բարձրագույն չհնչի իմ ժողովրդի անունից։ Եթե այս առհասարակ ժամանակին կարելի է ներողություն խնդրել։ Իսկ իմ անունը Շերիֆ է։ Խնդրում եմ արձանագրեք։ Գեներալ Շերիֆ Փաշա, թուրք գեներալ։ Թե թուրքերն ինչ են արել, այդ մասին չեն պատմի հայ կանանց ու երեխաների արդյունքները։ Իսկ վայրագությամբ թափված այրունը խաղաղ հայ բնակչության, որ ապրել է անասելի սարսափներ ու տառապանքներ, շատ հեռավոր պատկերացումներ է տալիս հայ ժողովրդի Գողգոթայի մասին։ Գուցե միայն հետո, երբ կան կառնեն մարդկային այրանգետերը, մի նոր դանտե կտա միլիոնավոր մարդկանց ահավոր տանջանքների պատկերը։ Եվ այդ պատկերը կմտնի մեծ պատերազմի պատմության մեջ, եւ ոչ ոք իր մեջ ուժ չի գտնի ուշադիր կենտրոնանալու պատմության այդ էջի վրա, քանզի դա կլինի մի համակ մղձավանջ։ Սերգեյ Միրոնովիչ Կիրով, 14 փետրվարի 1916 թվական, Թերեկ օրաթերթ, Վլադիկավկազ։ Հայտարարում եմ ընդմիջում, մինչ վաղն առավոտ։ Ես վախենում եմ քեզանից, մա, չեմ ուզում այցելես ինձ, չէ որ դու մեռած ես, չէ որ շատ մեռած ես։ Իսկ ինչու, ես նման չեմ ինձ։ Սա իմ տանտիրուհին է, մա, միթե չես ճանաչում։ Տիկին Դիդմանը, ծանոթացիր, փառավոր մի կին, դու նրա տեսքով ես եկել։ Իսկ ինչու ես ինձ այստեղ կանչել։ Սրանք անծանոթ վայրեր են, ինձ մեր երկիրը, երզնկա, տեսար ինչ արից ինձ է, մեկ թիս հող անգամ չկա։ Գիշերը սաստիկ ծուրտ է, մրսում։ Պասի հիմա ես հիմա կծածկեմ։ Ոչ վերմակով, որդիս, ոչ, հողով ծածկիր, հողով։ Ինչպես է, մա, դու անգամ գերեզման չունես։ Ինչու ես այդքան լոկան դարձել, որդիս, ով է քեզ թույլ տվել։ Ինչ պատասխան պիտի տաս հորդ, Խաչատուրի Թևերյանին։ Ես այնտեղ պետք է ուժեղ լինեմ, այր, դատարանում, իսկ ես մոտ փոխել եմ ուժեղ լինելուց։ Գնանք, որդիս, ինձ հետ գնա, էլ մի սպասիր, որ քեզ կախավան գնեմ, գնանք ինձ հետ։ Ոչ, չհամարձակվես ինձ կանչել, և ինքդ էլ երբեք չգաս, ոչ տանտիր ու տեսքով, ես վախենում եմ քեզանից, մա, որովհետև դու ինձ միշտ կանչելու ես, բայց ես ապրել եմ ուզում։ Լավ, որդիս, ես մենակ, ճանապարհը գիտեմ, մի ուղեկից։ Ինչով ես խաբվում, մա, ինչով է որ խաբվում ես, ես այնքան շնորհակալ եմ քեզ, որ թողնում ես ապրեմ, գոնե մի քիչ էլ ապրելու, թեկուզ մի քանի օր։ Անցավոր է ամբաստանյալ Սողոմոն Թեհրելյանը, ծնված 2 ապրիլի 1896 թվական, բագարիչ, թրքապատակ և հայ բողոքական, 1921 թվականի մարտի 15-ին Շարլոնտենբուրգում մի մարդու Թալյատ Փաշային սպանած լինելու համար։ Պատվով և խղճով վկայում եմ երդվելների որոշումը, ոչ Օտո Ռայնիկե երդվելների գլխավոր։ Ամբաստանյանն արձակվում է անպարտ պետական գանձարանի հաշվին։ Բանտարկության հրամանը Ամբաստանյալի նկատմամբ համարվում է չեղյալ։ Ամբաստանյանն արձակվում է անպարտ։ Ինչու ես տխուր Սողոմոն, չէ որ դու հաղթեցիր, ինչու չես ուրախանում, տեսնում ես որդիս, աշխարհում արդարություն կա։ Աշխարհ սարսափայի ահը, գետին ընկավ Թուրքի
քեզ թալյաթի մահը գինիլից, անկեր շանքինիլից, խամողացան ու շանուշ, խամողացան ու